Բարև ձեզ։ Ադրբեջանում ամեն ինչ եւ հատկապես մամուլն ու տեղեկատվությունը կառավարվում է մի կետից՝ պարս հրահանգով։ Հայաստանում ճիշտ հակառակն է։ Ամեն կետ ունի ոչ միայն իր իրավունքը, այլև կոնկրետ քաղաքական ճաշակն ու նպատակը, որն իրագործվում է բոլոր պատե ու անպատե առիթներով։ Վարշապետ լրագրողներ ազատ հարց ու պատասխանով հանդիպումը ասվածի ճիշտ գալաօրինակն է։ Լավ, եղածը եղած է եւ ընդունելի, որ խոսքի ազատությունն այն է, ինչի մասին Ադրբեջանում երազելն անգամ աղետալի է։ Բայց մեկը չափում է այսպիսի հանդիպումների օգտակար գործողության գործակիսն ու վտանգավորության աստիճանը պատերազմի շեմին ապրող երկրի համար։ Եթե չկա այդ չափումը, ուրեմն կա ավելի վատ բան՝ լուր համաձայնություն այդ թատրոնն արտադրողի եւ սպառողի միջեւ։ Էլի չի երևում, թե այդ վերջամյա շրջագծից ինչեր դուրս մնացին, որ կարող էր լինել ինքնիշխան պետության կամքի վկայություն, որտեղ քաղաքական մաղձը չեն տեղավորում լրագրողի կերպարի տակ, այլ ճիշտ հակառակը, լրագրողին տալիս են պետության կերպարին միանալու պատվեր։ Եթե սա քաղաքական իմպոտենտություն չէ, ապա ինչ է։ Որևէ մեկը հիշեց, որ մենք կանգնած ենք արավիրկը հաղթարելու շեմին եւ գործ ունենք իր լրագրողին հայ գերիների նվաստացման տեսարաններ պատվիրող երկրի հետ։ Որևէ մեկը նշեց, որ այդ երկրի հետ գործակցողներն են հենց ծապարում մեզ ժողովրդավարության խրախճանք քաղաքական ժանտախտի ժամին տեսարանին հավատարիմ մնալու համար։ Հաջողություն։